ըստ հավաստեղությունների ապացուցված է, որ ֆուտբոլ եւ 18+ ֆիլմեր դիտելը ունեն մեկ ընդհանուր բան. մենք չենք մասնակցում, բայց համոզված ենք, որ մեզ մոտ հաստատ ավելի լավ կստացվի։ Արդեն վաճառքում iPhone 10։ Երբ շատ կեղտոտ հարևան ունես։ Նա հենց նոր տեսավ բենզինի գները։ Ըստ հավաստեղությունների ապացուցված է, որքան շուտ է սկսում մարդու աշխատանքը, այնքան քիչ է նրա աշխատավարձը։ Ժամանակակից ոչխարներին մեքենայով են արածացնում։ Շունը առյուծի պարոդիա էր անում։ Հա ինչ, հիմա ուզեն թե չուզեն, չեն գողանա։ Իմաստը էջը։ Դե հիմա էտա։